Տեղյակ չեմ, առաջին անգամ եմ լսում, չի էլ հետաքրքրում ինձ, կոնկրետ ինձ չի հետաքրքրում, ինչ տարբերություն, Լիլիթը, թե մեր հարևանի աղջիկը, այս մասից Թարնուզին ասաց դերասան Ալեքսանդր Բաբասյանը, անդրադառնալով նախկին կնոջ դիետոլոգ Լիլիթ Բասյանի նոր սիրելի ունենալու փաստին, մեր այն հարցին, որ այդ դեպքում ինչպիսինն են իր որդու և տվյալ տղամարդու հարաբերությունները, Ալեքսանդրն ասաց հետևյալը, տղամարդ չեմ ճանաչում, իմ տղայի միակ հարաբերությունները որպես տղամարդու ինձ հետ են, ես էլ պետք է լինեմ, ուրիշ ձև չի կարող լինել։ Հավելենք, որ Լիլիթը Սթարնուզի հետ ունեցած բացառիկ զրույցում հաստատել էր, որ լուսանկարի տղամարդն իր սիրելին է, ապա նշել էր, որ ամեն բան լուրջ է։ Ես այն մարդկանցից եմ, որ եթե հարաբերություն եմ ունենում, ապա դա միայն լուրջ է լինում, այլ ձևով չեմ կարող։ Եթե ես հարաբերությունների մեջ եմ, ապա դա միայն այն բանի համար է, որ ես ընտանիք կազմեմ, նշել էր Լիլիթը։